Երեք միֆ ուժեղ Հայաստանի մասին։ Ձեզ փորձում են մոլորեցնել։ Միֆ առաջին։ Հայաստանը ուզում եք դարձնել ռուսական գուբերնիա։ Սուտ է։ Ուժեղ Հայաստանի համար Հայաստանի Հանրապետության անկախությունը և ինքնիշխանությունը բացարձակ արժեք է։ Մենք բոլոր գործընկերների հետ աշխատելու ենք հավասար և փոխշահավետ ձևաչափով։ Միֆ երկրորդ։ Ձայները տալու եք Ռոբերտ Քոչարյանին։ Սուտ է։ Մեզ համար յուրաքանչյուր ձայն կարևոր է և որոշիչ։ Հենց այդ ձայներով է, որ Սամվել Կարապետյանը դառնալու է Հայաստանի Հանրապետության հաջորդ վարչապետը։ Իսկ վարչապետ Սամվել Կարապետյանը իրեն վստահված ձայները ոչ ոքի չի զիջելու։ Միֆ երրորդ։ Եթե Փաշինյանը չընտրվի, սեպտեմբերին պատերազմ կլինի։ Սուտ է։ Ձեզ փորձում են վախեցնել և շանտաժի ենթարկել։ Նիկոլ Փաշինյանը 8 տարիների ընթացքում բերել է երեք պատերազմ։ Իսկ Սամվել Կարապետյանը բերելու է ուժեղ և երաշխավորված խաղաղություն։ Ուժեղ։